Փետրվարի 15-ին ճանապարհային ոստիկանության առաջին սվայական գումարտակի ծառայողները մայրաքաղաքում ուժեղացված ծառայություն իրականացրին։ Անգելի քաղաքացի, հետյոթային անցումներից օգտվեք։ Միջոցառումը նախորդներից տարբերվում էր առաջադրված խնդրով, սակայն բովանդակությունը նույնն էր՝ ճանապարհային երթևեկության բոլոր մասնակիցների անվտանգության ապահովումը։ Ճանապարհային ոստիկանության կարգախմբերի ուշադրության կենտրոնում էին կարգազանց հետիոտները։ Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 131-րդ հոդվածը հետիոտների կողմից ճանապարհի երթևեկելի մասը հատելու կարգը խախտելու համար նախատեսում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով 5000 դրամ։ Իսկ ճանապարհային երթևեկության կարգավորման ազդանշաններին չի ենթարկվելու, ճանապարհային նշանների կամ ճանապարհային գծանշումների պահանջները խախտելու համար 3000 դրամ տուգանք։ Հարգելի քաղաքացիներ, օգտվեք հետիոտային անցումներից։ Հայտնաբերված կարգազանց հետիոտների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Անձահաստատող որևէ փաստաթուղթ չունենալու դեպքում ոստիկանները նրանց ուղեկցեցին տարածքային ոստիկանության բաժին և անձը ճշտելուց հետո միայն կազմվեց արձանագրություններ։ Իսկ քաղաքացիներին, որոնք ընդունում էին արձանագրված կարգազանցությունը և տեղում վճարում էին տուգանքը, ճանապարհային ոստիկանները տրամադրում էին վճարումը փաստող անդորագիր։ Նմանօրինակ միջոցառումներ մայրաքաղաքում և ողջ հանրապետության տարածքում իրականացվելու են պարբեր բար։ Ոստիկանությունը հորդորում է երթևեկության բոլոր մասնակիցներին խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության և անվտանգության կանոնները։ Միջոցառումների նպատակը քաղաքացիներին տուգանելը չէ, ճանապարհային երթևեկության կանոնների պահպանումից է կախված յուրաքանչյուրի անձնական անվտանգությունը։